Մի քանի հարց, երեք հարց, որոնք առնչվում են իրականացմանը, արդյոք կա ժամկետ TRIP նախագծի իրականացման, արդյոք արդեն իսկ նշմարվում են այն ընկերությունները կամ երկրները, որոնք հետաքրքրված կլինեն ներդրումների միջոցով մասնակցել, եւ լրագրողները տեղեկություն ունեն, որ ամերիկյան սարքավորումներ արդեն իսկ Հայաստանում են, արդյոք նման զարգացում կա, թե ոչ։ Դե օգոստոսի 8-ին ենք ըստ էության մեկնարկի մասին հայտարարել, ընդամենը 5-6 ամիս է անցել եւ այս ծավալուն փաստաթղթի վրա ենք աշխատել, կարողացել ենք համաձայնեցնել, առջևում առաջիկա ամիսներին նաեւ երևի այս փաստաթղթերը անհրաժեշտ կամբողջանան, հուսով եմ, որ աշնան սկիզբ, երևի, չգիտեմ, ամառվա վերջ կկարողանանք գետնի վրա ենթակառուցվածքների շինարարություն էլ ունենալ։ Ինչ վերաբերում է ամերիկյան սարքավորումներին, որոնք արդեն Հայաստանում են ըստ լրագրողի, ինձ այդպիսի տեղեկություններ հայտնի չեն։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր՝ նորությունները բաց չթողնելու համար։